Ռուբեն, երևի թե կարծ ձևակերպեմ հարցին, ինչի մասին են միտումները, արդյոք դրանք տանում են ձեր կարծիքով նոր ռազմական բախման, էսկալացիայի և եթե այո, ապա ինչպես զսպեն։ Շնորհակալություն, հարգելի ռազմական կցորդներ, դիվանագետներ, հյուրեր, ուղիղ եթերով մեզ հետևողներ, տիկնայք և սարունայք, այս զեկույցը պատրաստելիս ահռելի աշխատանք է արված, սա միայն վիճակագրություն չէ, սա նաև ժամանակագրություն է, որը իր մեջ նաև պարունակում է ալգորիթմեր, որոնք արտացոլում են, Ադրբեջանի մտադրությունները և տեսլականը ապագայի, թե ինչպես են նրանք պատկերացնում Հայաստանի հետ ապագա հարևանությունը։ Այս վեց պնդումները, որոնք նշված են զեկույցում և արտացոլված եզրակացությունների բաժնում, ահա, մեր մոնիտորի վրա են դրանք երևում, թույլ են տալիս սրանից բխեցնել ևս մի քանի պնդում, մասնավորապես, որ Ադրբեջանը շտապում է ֆիքսել ներկայիս իրողությունները և դրանով իսկ հասնել տարածաշրջանում բացարձակ գերիշխանության։ Եվ այն նա ստանում է իր այդ մղման մեջ և Թուրքիայի և Ռուսաստանի բարեհաճությունը առնվազն։ Եվ սա արձանագրում են որպես փաստ։ Երկրորդը, ինչ է ուզում Ադրբեջանը, Հայաստանին պարտադրել դե յուրե ընդունել այնպիսի պարտավորություններ, որոնք ուղղակի չեն բխում միջազգային իրավունքի, թեկուզ պարտադրանքի մասով։ Հաջորդը, Ադրբեջանի իշխանությանը մոտ կանգնած նախկին պաշտոնյաները, որ իրանք նախկին արգորդ նախարարը, բաց տեքստում ասում է, որ այո հայերին պետք է հեռացնել Ադրբեջանը։ Կրկնում եմ, բաց տեքստով։ Եվ դրանով իսկ այո նրանք այդպես են պատկերացնում, ինչպես մի եֆրեյտոր էր ասում, հարցի վերջնական լուծումը, այո հայկական հարցի վերջնական լուծումը Ադրբեջանը պատկերացնում են հենց այդ, և բաց տեքստով խոսում են դրա մասին։ Դրանով դա էլ բավարար չէ Ադրբեջանը, Ադրբեջանը Հայաստանից ուզում է միջանցք, այնպիսի կարգավիճակով, ինչպիսին ուզում էր նույն այդ իմ վկայակոչած եֆրեյտորը Լեհաստանից Դանցիգի միջանցքը, նույն կարգավիճակով, այսինքն դեսուվերենիզացված և համարում է, որ շատ ճիշտ է անում, և ես չեմ լսել, որ մեր այսպես կոչված ռազմավարական դաշնակիցը կես բերան գոնե դրա անթույլատրելիության մասին ասել մինչև այդ, կամ ամեն խոսակցության ժամանակ, չնայած ասում են միջանցքի մասին խոսակցություն չկա, բայց ես շատ լավ հասկանում եմ, որ Ռուսաստանի շահերից է դա ևս բխում, որովհետև այդ կոմունիկացիայի վերահսկողությունը Հայաստանի դեսուվերենիզացիայի պայմաններում անցնելու է Ռուսաստանը, ահա և ոչ փազլը հակվում է դրա մեջ, և այդ լոյալության աղբյուրը հենց այդպես։ Հաջորդ, այստեղ միանշանակորեն կա ժողովրդավարական հարթություն, մեր տարածաշրջանը, որը բաղկացած է երեք ճանաչված պետություններից, այդ վերջին դիկտատորը, այո, այսօր հանդիսանում է, ընդհանրապես աշխարհում այդ ավտորիտարիզմի հետևում կանգնած ուժերի համար, այդ տառանի դերում, և այդ քաոսի
արտահանումը մեր տարածաշրջան, այո, տեղի ունենում Ադրբեջանի ձեռքերում։ Մեծապես նաև օգտագործվում է նրա էներգետիկ պոտենցիալը։ Ես ընդհանրապես արձանագրում եմ փաստ, այլ ոչ թե ինչ-որ դատողությունների գիրքն եմ ընդգրել։ Եվ սա այսպես է շարունակվելու, եթե մի քանի հրատապ քայլեր չարվեն, որպեսզի այդ ավտորիտար ռեժիմը, դրա պարագլուխը, որը իր կնոջը առաջին փոխնախագահ է նշանակել, որը նույնիսկ Կիմչեն Ինը չի անում, բայց այնտեղ դայելը տեղի ունեն, այո, շարունակելու է դառնալ մեր տարածաշրջանում սպառնալիքների գեներատոր։ Իսկ հրատապ քայլերը հետևյալն են։ Նախ եւ առաջ ես ակնկալում եմ, որ Հայաստանի այս կոչերը, ժողովրդավարական Հայաստանի այս կոչերը ուղղված են լինելու նրան, որ միջազգային հանրությունն այնուամենայնիվ ապա լեգիտիմացնի Բաքվի կողմից բռնության կիրառումը, ընդհանրապես մեր տարածաշրջանում։ Բաքուն համարում է, որ այդ ուժի կիրառումը իր կողմից լեգիտիմ է։ Եվ դա արվում է օգտվելով ռուսական մոնոպոլիայից տարածաշրջանում։ Ռուսաստանը չի կարողանում, կամ նույնն է, որ չի ուզում իր այն պարտավորությունները, որը իբր նա իր վրա վերցրել է, կատարել։ Եվ այս պերմանենտ քաոսը մեր տարածաշրջանում դեռ շարունակվելու է այնքան ժամանակ, քանի Ռուսաստանը այստեղ մոնոպոլ հնարավորություն է ունենալու կամ հույս է ներշնչելու, թե հարցեր լուծողն այստեղ ինքն է։ Բավական է։ Ես կարծում եմ, որ նման սպառնալիքների կիրառման ֆոնին ակտուալ է նաև պատժամիջոցների կիրառման սպառնալիքը Ադրբեջանին, որը կարծում եմ բավականին ազդուկը լինի փոխելու քաղաքականությունը մեր տարածաշրջանում։ Հայաստանը մենք տեսնում ենք, որ միտված է երկխոսության Ադրբեջանի հետ, բայց դա պետք է լինի ազնիվ երկխոսություն, դա պետք է լինի ուղղակի միջազգային պրակտիկայից և միջազգային իրավունքից բխող երկխոսություն, հա, այլ ոչ թե լինի երկխոսություն, երբ մի կողմը ատրճանակը պահում է գլխից։ Եվ Հայաստանը կողմ է բացառապես խաղաղ գործընթացներին, թե մեր տարածաշրջանում, թե մեր տարածաշրջանից դուրս, հատկապես Ուկրաինայում, և դրա մասին Հայաստանը իր սկզբունքային դիրքորոշումը արտահայտեց և հայտարարություններով, և իր քվեարկություններով, այդ թվում Միացյալ Ազգերի կազմակերպությունը։ Ես կարծում եմ, որ այս, որպես ասածից վերջաբան, այս զեկույցը, այս հարգարժան լսարանին նաև հասցեագրված, ինչ որ դեր կարող է ունենալ իրավիճակի դրական փոփոխության համար, շնորհակալ եմ ուշադրության համար։